В связи с открытием 6-го съезда ПППА разрешите нам от имени ЦК Коммунистической партии Китая и его генеральный секретарь Ху Цзинтао выразить присутствующим делегатам горячее поздравление и сердечные пожелания. Желаем съезду полного успеха! Со дня своего создания ПППА всегда стремится к защите государственной независимости и единства, играет важную роль в стимулировании стабильности общества, единства нации и развития экономики. Сегодня 中国共产党和繁荣亚美尼亚党交往不断加深，合作不断扩大，互信不断加深。中国共产党愿意在独立自主、完全平等、相互尊重、互不干涉内部事务原则基础上，继续发挥与贵国两党友好合作关系，为增进两国人民的友谊和了解，促进两国关系的发展，做出新的贡献。 В последние годы между КПК и ППА поддерживаются дружественные связи и контакты. Их взаимодействие постоянно укрепляется. КПК готова на основе принципов независимости и самостоятельности, полного равенства, взаимного уважения и неумешательства во внутренние дела друг друга, в дальнейшем укреплять и развивать отношения дружественного сотрудничества с ППА и вносить новый вклад в дело содействия дружбе между Китаем и Арменией и их народами.祝贵党在助力与亚美尼亚国家繁荣富强、人民幸福安康的事业中不断取得新的成就，祝愿两国人民的友谊万古长青。中国共产党对外联络部， 2012年3月17日。 Желаем новых успехов вашей партии в великом деле создания богатства и процветания Армении, счастья, благополучия ее народу. Желаем вечной дружбы народам Китая и Армении. Международный отдел ЦК КПК 17 марта 2019 года. Спасибо. Հարգելի պատվիրակներ, մանդատային հանձնաժողովի հաշվետության համար խոսքը տրվում է մանդատային հանձնաժողովի նախագահ Հարություն Կարապողոսյանին։ Մեծարգով պարոն նախագահ, հարգարժան պարոն Ծառուկյան, հարգելի ներկաներ,
թույլ տվեք ներկայացնել Բարգավաճ Հայաստան կուսակցության 6-րդ արտահերթամագումարի մանդատային հանձնաժողովի նիստի արձանագրությունը։ Նիստին մասնակցում էին 5 անդամներից 5-ը։ Հանձնաժողովն ուսումնասիրել է Բարգավաճ Հայաստան կուսակցության 56 տարածքային կազմակերպությունների կոնֆերանսների արձանագրությունները։ Բոլոր տարածքային կառույցների կոնֆերանսները անցկացվել Բարգավաճ Հայաստան կուսակցության կանոնադրության համապատասխան։ Ընտրվել է 6812 պատվիրակ, որից ներկա են 6788-ը։ Որոշեցին առաջարկել Բարգավաճ Հայաստան կուսակցության 6-րդ արտահերթ համագումարին հաստատել բոլոր 6788 պատվիրակների լիազորությունները։ Եղավ առաջարկ։ Շնորհակալություն։ Եղավ առաջարկ հաստատել պատվիրակների լիազորությունները։ Կան այլ առաջարկներ։ Չկան։ Խնդրում եմ քվեարկել։ Քվեարկություն հաշվի հանձնաժողով, խնդրում եմ հաշվել ձայները, ովքեր են կողմ։ Խնդրում եմ թողնել դեմ, ձեռնպա։ Դեմ եւ ձեռնպա չկա։ Պատվիրակների լիազորությունները հաստատված են։ Շնորհակալություն։ Ելույթի համար ձայնը տրվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին։ Շամփան կապուտ երկինք, խաղաղ երկիր հաղթական։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգարժան հյուրեր, հարգելի պատվիրակներ, առաջին հերթին ուզում եմ ի սրտեր ողջունել ձեր բոլորին Բարգավաճ Հայաստան կուսակցության 6-րդ համագումարում։ Համագումարը մենք հրավիրել ենք քննարկելու, հաստատելու մեր նախընտրական ծրագիրը, որով մենք մասնակցելու ենք խորհրդանական ընտրություններին և որով մենք ստանալու ենք մեր հանրության հասարակության ժողովրդի քվեն։ Այսօր ես չեմ նախատեսել մեծ ծավալուն ելույթ։ Իմ ելույթում ես կանգ եմ առնելու մի քանի սկզբնական խնդիրների վրա։ Կտամ այն հիմնական հարցերի պատասխանը, որոնք այսօր ուղղված են իմ կուսակցանը։ Հաշվի առնելով հասկայական հետաքրքրությունն ու սպասումները, որ կան Բարգավաճ Հայաստան կուսակցության հանդեպ, ինձանից հետո իմ կուսակից ընկերները մանրամասնորեն կներկայացնեն մեր տեսակետները ու գնահատականներ մի շարք կարևորագույն հարցերի շուրջ կմանաստեն առաջկա խորհրդանականությունների մեր նախընտրական ծրագրի հիմնադրույթները։ Նայենք իրականությանը։ Այսօր մենք ինքներս մեզ պետք է հարցնանք. ինչպես է ստացվում, որ Հայաստանից դուրս ապրող և աշխատող մեր հայրենակիցները հասնում են լրջագույն հաջողությունների, կյանքի տարբեր բնագավառում, դառնալով հայտնի դեմքեր, գործիչներ։ Ինչպես է ստացվում, որ հայ ակտագաղթելու օտար երկիր կարողանում է 1-8 տարում ոտքի կանգնել, աշխատանք գտնել, աշխատատեղեր ստեղծել, պահել իր ընտանիքը, իսկ սեփական երկրում մեր հայրենիքում չի կարողանում այդ ամենը իրականացնել։ Պատասխանը մեկն է՝ միջավայրի և պայմանների բացակայություն։ Ուստի մենք մեր երկրում այսօր ունենք լրջագույն խնդիր՝ ստեղծել համապատասխան պայմաններ, ընձեռնել հնարավորություն, որ աշխատող մարդը չմտածի հեռանալու մասին, բարիք ստեղծի մեր երկրում և արժանավետ կարողանա պահել իր ընտանիքը։ Մեր երիտասարդներից ապագան պետք է տեսնեն ու կառուցեն հայրենիքում։ Աշխատող մարդը չպետք է կարիքավոր լինի։ Եվ եթե մենք չենք կարողանում լուծել աշխատատեղերի զբաղվածության խնդիրը,
ապա մենք անհաստիված ենք լինելու պայքարել աղքատության դեմ։ Արդյոք մեր երկրում հաջողվել է լուծել այդ ռազմավարական լրջագույն խնդիրը։ Կարծում եմ, որ ոչ։ Բայց եթե առաջիկայում ենք այդ խնդիրն համակարգային լուծում չտանք, ապա ստիպված ենք լինելու արձանագրել աղքատության էլ ավելի մեծ աճ, արտագաղթի էլ ավելի մեծ տոկոս։ Հակիճ անդրադառնամ համաշխարհային ֆինանսատեսական ճգնաժամին և նրա հետևանքներին մեր երկրում։ 2008 թվականից սկսած համաշխարհային տեսական ճգնաժամը իր ազդեցությունը թողեց մեր երկրի վրա և բոլոր երկրների վրա։ Աշխարհի գրեթե բոլոր երկրներում կառավարությունները հենց գործարարներին, հատկապես միջին և փոքր ձեռներեսներին, գյուղացիներին օգնության ձեռք մեկնեցին, գտան օժանդակության տարբեր մեխանիզմներ, որպեսզի մեղմեն նրանց վիճակը։ Արդյոք մեր գործարարը զգաց այդ օգնությունը։ Ես կրկին հատկապես ուզում եմ շեշտել փոքր միջին ձեռներեսներին, եթե խոշոր գործարարը կարող է ինչ-որ մի ժամանակ շահույթ չունենալ, անգամ աշխատել վնասով, ապա փոքր և միջին ձեռներեսի համար սա դառնում է լինել չլինելու խնդիր։ Եվ գոնե այդ մարդկանց խնդիրները հաշվի առնելով, պետությունը պետք է այդ խավին որոշակի հարկային և այլ արտոնություններ տա, աջակցի։ Հայտնի ճշմարտություն է, որ փոքր բիզնեսն այն միջավայրն է, որի ծովով կայանում են խոշոր գործարարները։ Սա է կայացման ճանապարհը։ Փոքր և միջին ձեռներության նաև երկում նպաստում է միջին խավի կայացման անչափ կարևոր գործընթացը։ Ուստի մեր նախնական ծրագրում, ամրագրելով առաջիկա 5 տարիների անելիքները, մենք հատուկ ուշադրություն ենք դարձրել փոքր և միջին ձեռներության զարգացման և դրա պետական օգնության մեխանիզմին։ Փաստն այն է, որ մեզնում փոքր և միջին բիզնեսը մնաց բառից բունի իմաստով անտեր։ Մի զգալի մասը փակվեց և հեռացավ երկրից։ Ուզում եմ նորից կրկնել, անհրաժեշտ է համապատասխան միջավայր և պայմաններ, որպեսզի առաջ գան այն տաղանդավոր և շնորհալի գործիչները, որոնք ներկայացնել են մեր երկիրը։ Այս լրջագույն ոլորտում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հանդես է գալիս նոր առաջարկով։ Մենք պետք է սկզբնական կապիտալիզմից անցնենք մարդկային կապիտալիզմի, այսինքն ժողովրդական կապիտալիզմի, որի բարիքներից կօգտվեն ոչ թե ընտրյալները, այլ ոչ ժողովուրդը։ Ես ինքս հասել եմ հաջողությունների, ժամանակին բիզնեսում սկսելով առաջի քայլերից, ուստի հրաշալի տիրապետում է մեր երկրի տնտեսական իրավիճակին, ոչ թե տեսականորեն, այլ հենց պրակտիկ կյանքից։ Եվ վստահաբար ասում եմ, որին մեթոդներով մենք այլևս լուրջ զարգացում չենք կարող ակնկալել։ Համակարգային մեր բոլոր փողոցների հիմքում պետք է լինի մարդը, նա պետք է լինի երկրի գլխավոր հերոսը։ Մեր երկրի գլխավոր հերոսը պետք է լինի ոչ թե չինովնիկն ու պաշտոնյան, այլ այն մարդը, ով բարիք է ստեղծում երկրի համար, մեր ժողովրդի համար։ Հարգելի կուսակից ընկերներ, հյուրեր, այժմ անդրադառնամ այսպիսի լրջագույն խնդրին, ինչպիսին արտագաղթն է։ Մեր մեծ հայրենակիր Շառլ Ազնավուրի հարցադրումը, թե ինչպես կանգնեցնել արտագաղթի աղետալի գործընթացը, վստահ եմ ունի հստակ պատասխան։ Պետք է ամեն ինչ անել, որ մեր երկրի սոցիալ-տնտեսական վիճակը փոխվի, երկրի գործարար միջավայրը բարելավվի, ստեղծեն նոր աշխատատեղեր, ելույթի ամենակարևոր խնդիրը զբաղվածության խնդիրը։ Հայ մարդը, եթե աշխատանք ունենա, եթե կարողանա պահել իր ընտանիքը, նա երբեք ու երբեք չի լքի իր հայրենիքը։ Այո, տնտեսությունը անհրաժեշտ է լրջագույն ներդրումներ, դրսի կապիտալ, որպեսզի հնարավոր լինի ստեղծել նոր աշխատատեղեր, և նոր անչափ կարևոր է չխանգարեն աշխատող մարդուն և ստեղծեն անարքի խոչընդոտներ։ Սա կբերի երկրի տեսական վիճակի բարելավման, ինչն էլ բնականաբար մարդուն կպահի իր հողի վրա իր հայրենիքում։ Մենք չպետք է մոռանանք, մեր երկրի ամենաուժեղ զենքը արժանապատիվ և բարեկեցիկ կյանքով ապրող մարդն է, ով սիրում է իր հայրենիքը։ Եվ այսօր մենք պարտավոր ենք ընդունել, որ մեր երիտասական վիճակի կտրուկ փոփոխությունը դարձել է ազգային անվտանգության խտիր։ Հզոր պետություն զարգացող տեսություն, բարեկեցիկ ընտանիք, սա է մեր կարգախոսը, և մենք գիտենք ինչպես հասնել այդ ամենին։ Մի քանի խոսքով անդրադառնամ նաև համերաշխության խնդրին։ Մեր գլխավոր կարգախոսներից է խաղաղություն երկրի ներսում, խաղաղություն սահմաններում։ Հաջողություն է հասնում այն երկիրը, որը կարողանա համերաշխություն մտնելով ձևավորել երկրի ներսում։ Եվ ինքս իմ ելույթներում բազմիցս շեշտել եմ, ոչ ես, ոչ Բարգավաճ Հայաստանի որևէ անդամ երբեք հանդես չեն գալու թշնամանքի դիրքերից, որևէ կուսակցության, որևէ գործի հանդեպ։
Մեր գլխավոր խնդիրն է երկում հաստատել համերաշխության մթնոլորտ, ստեղծել քաղաքից բանավեճերի մշակույթ, լսել միմյանց տեսակետներն ու փաստակները։ Մեր երկրի ներսում մենք պիտի փնտրենք ճշտամիներ։ Ես ուզում եմ հավատալ, որ մայիսի 6-ի ընտրություններից մենք դուրս գանք ավելի համախմբված, քանզի ես վստահ եմ, որ երկիրը ճգնաժամից դուրս բերելու գերխնդիրը համախմբվելու է քաղաքական ուժերի մեծ մասին։ Ես կրկին հայտարարում եմ, երկրին ազգիչակից դուրս բերելու համար մեզ անհրաժեշտ է լայն համախմբում։ Եվ իհարկե առաջիկա խորհրդանական ընտրությունների մասին։ Գալի խորհրդանական ընտրությունները պետք է ասեն ազատ եւ արդար։ Բոլորս էլ հասկանում ենք, որ այս ընտրությունները լուրջ մարտահրավերներ են մեր երկրի համար։ Մեզ պետք է ոչ թե ճշտամանք, այլ ստապ մրցակցության մթնոլորտ։ Ճշտամանքով երբեք որևէ խնդիր չի լուծվել եւ չի լուծվելու։ Մեկ բան հստակ է՝ արդար մրցակցություն, արդար ընտրությունների անցկացում շուրջ պետք է համախմբվի ոչ քաղաքական դաշտը, հասարակությունը։ Եվ եթե մեզ հաջողվի նման մթնոլորտ ստեղծել, հավատացնում եմ ձեզ, որովե անլուծելի խնդիր մեր պետությունը չի ունենա։ Իրապես առաջիկա ընտրություններից է կախված, թե ինչպիսի երկիր ենք մենք ունենալու, իսկ դրա համար անհրաժեշտ է, որ ընտրությունները արդար վստահել լինեն ժողովրդի համար։ Եվ մեր քաղաքացիները զգա, որ իր քվեն պաշտպանվել է։ Ամենապատասխանությամբ հայտարարում եմ, որ մենք անել ենք հնարավորը ընտրողի քվեն պաշտպանելու համար, ընտրողի իրավունքը պաշտպանելու համար, եւ բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք մեզ հետ պատրաստ են պայքարել հանուն ազատ եւ արդար ընտրությունների, մենք համարում ենք մեր դաշնակիցներն ու մեր գործընկերները։ Մեր բոլորի գերխնդիրը մեկը պետք է լինի՝ առաջիկա ընտրությունների արդար եւ արժանապատիվ անցկացումը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ամեն ինչ անելու է մեր ժողովրդի վստահությունը, հավատն ու հույսը արդարացնելու համար։ Դա մեզ համար, անձնապես ինձ համար ամենամեծ պատասխանատվություն է։ Ես մշտապես ասել եմ, որ մտնելով քաղաքացիություն, գործիչի պիտի պատրաստ լինի ստանձնելու պատասխանություն հասարակության համար եւ նրան հուսախապ չանելու։ Մենք երբեք ժողովրդին հուսախապ չենք արել եւ չենք անելու։ Ես շնորհակալ եմ ձեզանից այս տարիների վստահության, աջակցության եւ ըմբռնման համար։ Համոզված եղեք, մենք արդարացնելու ենք ձեր հույսերը։ Ես վստահ եմ, որ մենք ունենալու ենք բոլորի երազած բարգավաճ Հայաստանը։ Շնորհակալություն, Աստված պահապան բոլորիդ։ Իսկ այժմ խոսքը տրամադրվում է պարոն Վարդան Հոսկանյանին։ Մեծարքո պարոն նախագահ, պարոն Զարուկյան, հարկարժան հյուրեր, հարկարժան պատգամավորներ եւ սիրելի հայրենակիցներ, մայիսի 6-ին մենք անցկացնելու ենք Հայաստանի նոր խորհրդարանի ընտրությունները։ Սա սոսկ խորհրդարանական ընտրություն չի, սա Հայաստանի ապակայի ընտրություն է։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ուզում է այս խորհրդարանական ընտրությունների արդյունքում հնարավորինս մեծ պատասխանատվություն վերցնի հաջորդ 5 տարիներում այդ ապակայի գերտման գործում։ Իրոք, որ այս ընտրությունները ճակատագրական են լինելու։ Թույլ տվեք ասեմ ինչու եւ ինչպես
Կենտրոնանալով մեր ժողովրդի համար երկու կարևորագույն խնդիրների վրա, որոնց լուծումը ես կարծում եմ հետևանկային կարող է լինել մեր առաջ ծառացած մյուս մարտահրավերների վրա։ Առաջինին արդեն պարոն Զարուկյանը անդրադարձավ, ես չեմ զլանա նորից խոսել, որտեղ դա շատ կարևոր է, արդակախտ։ Երկրորդ՝ Լեռնային Ղարաբաղ։ Ազգային վիճակագրական ծառայությունը վերջերս հրապարակեց 2011 թվականի անցկացված մարտահամարի թվերը, ընդ որում Հայաստանում ապրում են կամ այդ պահին գտնվում էին 2,871,000 մարդ։ Սա նշանակում է, մենք արդեն իջել ենք 3 միլիոնի հոգեբանական շեմից և այլևս չենք կարող ասել, որ մենք 3 միլիոնանոց երկիր ենք, որովհետև չենք։ Եթե Հայաստանում սոցիալ-տնտեսական վիճակը, քաղաքական մթնոլորտը, բարոյական մթնոլորտը նաև, եթե չփոխվեն գդրուկ հաջորդ գարդ ժամանակներում, մենք արդեն ոչ ուշաբակային, երևի թե գհադենք արդեն 2.5 միլիոնի շեմը։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ կանգնացնենք այս արդահոսքը, բայց դա անելու համար մենք մեզ մի կարևորագույն հարց պետք է տանք. Ինչի են մարդիկ գնում։ Նրանք գնում են, որտեղ հույսը գործվել են երկրի վաղվա հավաքային նկատմամբ, նրանք գնում են, որովհետև հոգնել են անարդարությունից, նրանք գնում են, որովհետև չեն կարողանում ապահովել իրենց հանապազորիա հացը, նրանք գնում են, որովհետև չեն վստահում։ Միթե մեր անկախությունից 20 տարի անց այս հայրենի պետությունը չի կարող իր հայրենակիցների համար ապահովել արժանապատիվ և արդար կյանք, իհարկե կարող է։ Միթե մեր անկախությունից 20 տարի անց այս հայրենի պետությունը չի կարող հույս և հավատ ներշնչել իր հայրենակիցների համար, իհարկե կարող է։ Բայց դա անելու համար ոչ նոր օրենքներ են պետք, ոչ նոր սահմանացություն է պետք, ընդամենը պետք է քաղաքական կամք, որ իշխանության եկողները կարողանան իսկապես իրենց անձնական, հատվածական, գուսակցական շահերը մի կողմ դնեն և ընդամենը բոլորի համար հավասարապես գիրարեն առանց խնդրության Հայաստանի սահմանադրությունն ու օրենքները։ Սա ենթադրում է, որ մենք շատ արագ արդեն ամրագրենք տնտեսության ոլորտում ազատ շուկայի հիմնարար սկզբունքները, ազատ մրցակցություն, հավասար պայմաններ